Բարի երեկո, դուք դիտում եք օրլրատվական ծրագրի առաջին թողարկումը։ Փետրվարի 7-ին եւ լույս 8-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում արձանագրվել է լարվածության աճ։ Հակառակորդի 85 մմ-անոց D44 հրանոթներից 60 եւ 82 մմ-անոց ականանետներից հրաձիգային զինատեսակներից հրդադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 80 անգամ, որի ընթացքում հայ դիրքապահների ուղությամբ արձակել է ավելի քան 850 կրակոց։ Առավել ինտենսիվ խախտումներ են արձանագրվել առաջնային գծի արևելյան եւ հյուսիս-արևելյան ուղություններում։ Նշված հատվածում ադրբեջանական զինուժը D44 հրանոթներից ու ականանետներից ընդհանուր առմամբ արձակել է 47 արկ, որից 22 հրանոթներից 25-ը ականանետներից։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հակառակորդի նախարարցակ ակտիվությունը ճնշելու համար դիմել է պատասխան գործողությունների եւ շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Այսօր ժամը 11-ի սահմաններում պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության դեղամասում հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտման արդյունքում մահացու վիրավորում է ստացել պաշտպանության բանակի պայմանագրային զինծառայող 1979 թվականին ծնված Գեգամ Հենրիկ Իմանուկյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ ԼՂ պաշտպանության նախարարությունը կիսում է Կովստյան ցանալ վիշտը եւ իր զորակցությունը հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամերին, հարազատներին եւ ծառայեկիցներին։ Նույն օրը հակամարտ զորքերի շփման գծի մեկ այլ մարտակերտի ուղությամբ ժամը 12-ի սահմաններում կրկին հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտման արդյունքում ցանալ վիրավորում է ստացել պաշտպանության բանակի ժամկետային զինծառայող 1998 թվականին ծնված Կորյուն Կամոյի Կիրակոսյանը։ Կատարվում է քննություն։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր մասնակցել է ԼՂ ոստիկանության մարմինների և ստորաբաժանումների 2016 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքների ամփոփման կոլեգիայի նիստին։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, զեկույցներով հանդես են եկել ոստիկանապետ Կամո Աղաջանյանը, կառույցի ղեկավար, կազմի ներկայացուցիչներ։ Նախագահ Սահակյանն ընդգծել է, որ համակարգի առջև դրված խնդիրները բարդ են ու կարևոր, և ոստիկանությունն ունի դրանք արդյունավետորեն լուծելու համապատասխան ներուժ։ Երկրի ղեկավարը 2016 թվականին կառույցի գործունեությունն ընդհանուր առմամբ գնահատել է բավարար և տվել համապատասխան հանձնարարականներ 2017 թվականի աշխատանքների պատշաճ իրականացման ուղղությամբ։ Բելարուսը Լապշինին հանձնեց Բաքվին, եթե մինչև 3 դեռ մի փոքր հույս կար, որ առողջապահականությունը կհաղթի, ապա 3 այդ հույսն էլ չքացավ։ Դատարանի հապճեպ վճիռից անմիջապես հետո բլոգերը հատուկ չվերթով տեղափոխվեց Բաքու։ Եթե մինչև 3 դեռ հնարավոր զարգացումների շուրջ էին քննարկումները, ապա այսօր արդեն կատարվածի հետևանքների շուրջ են ենթադրությունները։ Արցախում Լապշինին ճանաչողները նրան տեսել էին ֆոտոխցիկը կամ նոթատետրը ձեռքին զրուցելիս եւ աշխատելիս, երեք տեսան մեկ այլ Լապշին ձեռնաշղթաներով մինչեւ ատամները զինված պահակախմբի ուղեկցությամբ Բաքվի օդանավակայանում։ Բելարուսը խոստացավ եւ հանձնեց։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանն արդեն 2 ամիս Լապշինի գործի զարգացումներին հետևում է ուշի-ուշով, բլոգերին արտահանձնելու փաստին արձագանքել է անմիջապես պաշտոնական հայտարարությամբ։ Սա անթաքույց մարդու իրավունքների խախտումը ուղեկցվող գործընթաց էր։ Բուն նպատակը բոլորիս համար հասկանալի է՝ լրացնել Արցախի վերաբերյալ ազատ խոսքը եւ ցամարապակել այցելությունները Արցախ, վախեցնելով մարդկանց։ Չի ուշացել նաև Արցախի արտգործնախարարության արձագանքը, Բաքուն բացահայտ ցույց է տալիս, որ թքած ունի միջազգային բոլոր նորմերի վրա։ Թերևս ոչ միայն զարմանք է առաջացնում, այլև տարակուսանք, որ մեր օրերում այդպիսի բան հնարավոր է, երբ որ մարդը իր հիմնարար իրավունքները իրականացնելով հայտնվում է բանտում, հատկապես եթե դրանք վերաբերում են այնպիսի իրավունքների, ինչպիսին ազատ տեղաշարժի իրավունքն է եւ խոսքի ազատության իրավունքը։ Պաստորեն Շինցու մեղադրանքով այդ մարդուն հանձնել են մի պետության, որտեղ նրան բանտից այն կողմ ուրիշ ոչինչ չի սպասվում։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը վստահեցնում է հակակայլեր լինելու են, փակագծերը չի բացում։ Իհարկե մենք քայլեր նախատեսում ենք, որովհետեւ հայտարարությունը ինքնին հայտարարություն չէր, այլ հետագա գործունեությանը ուղված եւ հետագա գործունեության հանձնարարություն ստանձնող հայտարարություն էր, մասնավորապես ներդնելու ջանքեր Լապշինի գործը հակադարձ նախադեպ դարձնելու ուղղությամբ, եւ իհարկե մենք քայլեր ունենք, ես հիմա չեմ
ցանկանում մանրամասն դրա մասին խոսել, բայց դա վերաբերում է թե մեր Սփյուռքի, թե Հայաստանյան իրավապաշտպան համայնքների հետ աշխատանքին։ Ռուբեն Մելիքյանը չի կիսում մտավախությունը, թե Լապշինի նախադեպը բացաբար կանդրադառնա օտարերկրացիների Արցախ այցելությունների վիճակագրության վրա, անգամ հակառակը։ Իսկապես որոշակի ժամանակ հետո մենք կարողանանք օբյեկտիվորեն գնահատել։ Ես վստահ եմ, որ այդ օբյեկտիվ գնահատականը լինելու այն, որ այս նախադեպը Ադրբեջանին ոչինչ չտվեց, բացի լրացուցիչ անգամ միջազգային քննադատության արժանանալուց, և հակառակը ավելի մեծացրեց հետաքրքրությունը Արցախի նկատմամբ։ Արտգործնախարարությունում ասածը թվերով են հիմնավորում, առաջիկա հանրաքվեին մոտ 6 տասնյակ դիտորդ լրագրողային սպասում արտասահմանից, գրանցվածների թիվը արդեն 70-ն անցել է։ Դիտորդները, որոնք որ արդեն հաստատել են իրենց մասնակցելու պատրաստակամությունը, և արդեն իսկ շատ-շատերը իրենց ծրագիր ունեն, և մենք գիտենք ովքեր են գալու, ինձ թվում է 70 մոտ 70-75 ավել միջազգային դիտորդ կունենանք։ Դեռևս վերջնականացված չեն ցուցակները, բայց ցանկություն այդողները շատ են։ Նորայր Հովստեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Կողմ թե դեմ, կարևորը առանց թշնամանքի և դիմացինին լսելու ունակությունը պահելով։ Այս կոչով սահմանադրության շուրջ ծավալվող քննարկումների թեմայով 3 Հելսինկյան նախաձեռնություն 92 Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կոմիտեի նախաձեռնությամբ քննարկում է կայացել խորհրդարանական և արտախորհրդարանական մի քանի կուսակցությունների ու հասարակական հատվածի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Խորհրդարանական և արտախորհրդարանական մի քանի քաղաքական ուժեր և հասարակական հատվածի ներկայացուցիչներ կլոր սեղանի շուրջ են հավաքվել հանրաքվեի դրված սահմանադրության նախագծի քննարկման նպատակով։ Հանդիպման կազմակերպիչը Հելսինկյան նախաձեռնություն 92-ի ԼՂ կոմիտեն է։ Я считаю, что мы должны очень корректно относиться к мнению тех, кто отрицательно относится. Ես կարծում եմ, պետք է կորրեկտ վերաբերվենք և նրան, ով դեմ է, և նրան, ով կողմ է։ Յուրաքանչյուր քաղաքացու կարծիքի ընդունման մշակույթը շատ կարևոր է մեր երիտասարդ ու անկախ պետության համար։ Արցախի ամենաերիտասարդ կուսակցություններից հանրապետականի ներկայացուցիչը վստահեցնում է, մոտ 1 տարի առաջ, երբ սահմանադրական բարեփոխումների գործընթացը նոր էր ուրվագծվում, իրենց կուսակցությունը կառավարման նախագահական կարգի ներկողմնակից։ Մենք կանգնած ենք միշտ նախագահական կառավարման մոդելի կողմին, ուստի, բայց այնուամենայնիվ դեմ լինելով պարլամենտական կառավարման մոդելին մենք ընդգրկվել ենք գործընթաց։ Արցախի ժողովրդավարական կուսակցությունը հակառակը մեկնարկին խորհրդարանական կարգի ներկողմնակից ապրիլյան պատերազմից հետո մոտեցումները խմբագրվեցին։ Գտնում ենք, որ ռազմական դրության մեջ գտնվող պետությունում պիտի լինի ուժեղ կենտրոնաձիգ իշխանություն։ Վարդգես Բաղարյանը 90-ականների սկզբին իր տեսածն ու արձանագրածն է հիմնավորում համարում, և խորհրդարանական կառավարումն է տեսել և կենտրոնացվածը։ Շատ դեպքերում խորհրդարանական կառավարման կողմնակիցները ասում են, որ ինչով է վատ խորհրդարանական կառավարումը, խորհրդարանական կառավարման ժամանակ մենք պատերազմ ենք հաղթել։ Ես չեմ ընդունում այս փաստարկը, անկեղծ ասած, որովհետև եթե այդպես լինի, չէր ստեղծվի պաշտպանության պետական կոմիտե։ Ազատ հայրենիքի համար սահմանադրական բարեփոխումների թեման օրակարգում էր դեռ վերջին խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի ընթացքում, արդեն այն օրերին են ընտրողների հետ հանդիպումներում խոսել փոփոխությունների անհրաժեշտության մասին։ Մենք առաջարկում էինք խորհրդարանական կառավարում առանց նախագահի, բայց չէինք ժխտում, որ կարող են նաև լինի նախագահական կառավարում առանց վարչապետի։ Ապրիլյան պատերազմից հետո եղավ կարծիքների բախում մեր կուսակցության մեջ։ Եթե սկզբնական շրջանում մեծամասնությունը համոզված էին, որ խորհրդարանական կառավարումը ճիշտ է, ապրիլյան պատերազմից հետո կարծիքները սկսեց ավելի շատ գերադասել նախագահական կառավարման։ Ներկայացված նախագծից գոհ է ընդհանուր գծերով, գնահատում է նաև այն ընդունվելուց հետո առանց հանրաքվեի խորհրդարանում հղկելու հնարավորությունը։ Սահմանադրությունը ինքը իրան օրգանիզմա, որը պիտի աշխատի, որ հասկանաս այդ սահմանադրությունը իրենից ինչ է ներկայացնում։ Դեմի ճամբարից հանդիպման միակ ներկայացուցիչը ՀՅԴ Արցախի կենտրոնական կոմիտեի անդամ Վահագն Դադայանն է։ Դաշնակցությունը բարեփոխումների նախաձեռնությանը միացել է խորհրդարանական կարգեր հաստատելու տեսլականով, առ այսօր էլ կարծիքը չի փոխել։ Դաշնակցությունը միշտ է կողմնակից ա եղել պարլամենտական կառավարման համակարգին, և ինչպես որ
Դուք եք նշում մի քանի օքի արդեն կրկնվեցին, այս նոր առաջկաշված նախագծի մեջ կան պարլամենտարիզմի էլեմենտներ, տարեր, որը նաև մենք ենք մեր հայտարարություններում տվել ենք, որ դաշնակցության կողմից ընդունելի է SSS էլեմենտները, բայց հստակ դիրքորոշում, հստակ եթեր կա, որը անընդունելի է համարվել դաշնակցության կողմից, եւ դրանից ելնելով դաշնակցության կուսակցությունը դեմ են քվեարկել։ Փետրվարի 29-ին դարաջ կողմն ու դեմը քարոզարշավը շարունակում են։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր։ Այսքանը օր ծրագրի հիմնական թողարկումը ժամը 29-ն է։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, հնարավոր է թույլ ձյուն, առանձին վայրերում մարախող, վարկյանում 2-ից 7 մետր արագությամբ հյուսիս-արևմտյան քամի, օդի ջերմաստիճանը՝ գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 0-ից 5 աստիճան տաքություն։